Հարգելի բարեկամներիս կայժմ հրավիրում եմ ձեզ դիտելու բացառիկ հարցազրույց Պոլսահայ մեր հայրենակից Դիգրան Ալթունի հետ։ Հարգելի բարեկամներ, այսօր մեր հեռուստաընկերության հյուրն է Պոլսո ազգային գործիչ պարոն Դիգրան Ալթունը։ Սիրելի պարոն Ալթուն, շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Մինչև մեր այս հարցազրույցը դուք ինձ ասացիք, որ գրեթե ամեն ամիս կամ ամիսը մեկ գնում եք, լինում եք Հայաստանում։ Ես կուզենայի մինչև մեր հարցազրույցը մեր ժողովրդին հակիրճ ներկայացնեիք ձեր անձը, ձեր մասին մի քանի խոսք մեր հեռուստադիտողներին։ Ուրեմն, իմ ծնողքս գեսարացի են, բայց ես ծնած եմ Էրզրումում։ 5 տարեկան էի, երբ որ փոխադրվեցանք Իստանբուլ, որպեսզի կարողանամ հայկական դպրոց երթալ, եւ 12 տարեկանիսալ հայրս ինձ ուղարկեց Մելքոնյան, Գիբրոսի Մելքոնյան գրթական հաստատությունը։ Շատ հետաքրական է, Մելքոնյանը վարժարան չէ, դպրոցալ չէ, գրթական հաստատություն է, այսինքն մեզի գիտելիքներուս համար մի դիպլոմ դրի, բայց 6 տարեալ գրթեցին։ Այդ գրթության մեջ ամենակարևոր գետը Հայաստանի կամ հայության հանդիպ ունեցած մեր սերն էր, որ 6 տարի ամեն օր ծևով մեր քուլուխները լվացին։ Լավի մաստով։ Լավի մաստով, հարգալ։ Հետո համասարան Բեյրութ քացի, հոնալ հայկական շրջանակի մեջ, որ մենք դժբախտաբար շատ հայեր ունեինք, բայց այդ մտնողորդը չունեինք Բոսո մեջ։ Եվ առաջին անգամ 72-ին, երբ որ համասարան էի, Հայաստան ուզեց երթալ, դեսնալու 15 օր մնացի, այդ ադեն շատ դարբեր արգավ, անգևերջ արիտ չեղավ, 90-ին օրմը օֆիսս նստած էի, երկու օքի եգան, իրենց կիչմը հյուրասիրեցի, իրենք ալ ինձի գանչեցին Հայաստան, երբ որ Հայաստան կացի, այդ ժամանակ հասկացածը մեկ ադե լևոն դերվեդրոսյանի եղբայրը տելման է, մյուսնալ Աշոտ Սաֆարյան, ծանր արդյունաբերության նախարար, այդ ձևով գաբը ստեղծվեցավ, եւ հավանաբար իրենք ինձի Բոսո մեջ ձևով լավ նպատակով քորզածելի իբր մեկը կդան, եւ քանի որ պետական հարաբերություններ չկան, դուք դա չի գար, այո, ձևով միջնորդի դերը խաղցա, եւ մինչեւ որ ուրիշներալ աս քորզերում մտնան, ես էի միակ բանը։ Հետո երբ որ Սևզովյան գազմագերությունը գազմավեց, Հայաստանն ալ, որտեղ գետրոնը Իստանբուլ է, Հայաստանն ալ ներգայացություն մփացավ, բայց այդ օրերուն Հայաստանի համար այդ ներգայացություն փանալը բավական ձախս էր, հոգեր եւ այլն, ես իմ օֆիսից մեկ մասը դրամատրեցի Հայաստանի նեգող երկու հոգի, որ Սևզովյան ներգայացությունը փանան, երկու դարիմը իմ քովս մնացին, հետո դեղմը կդանքոն փոխադրվեցան, անանք որ Մելքոնյանին իրեր ինձի շատ հոգեհարազատ է, եւ միշտ հպարտությամբ կսեմ, ես պարոն Սեբո Աբկարյանին, մայեստրոին 6 տարի աշակերտ եղած եմ, անանք որ ինչ որ այդ հայկական մշակույթը ինքը մեզի տվավ, դա գավիմ մեր մեջը գա։ Եվ մենք ճանաչինք գիգինոս Մելքոնյանցի է, մենք ճանաչինք մեր զավակներն ալ մեզի պես մենցնել, բայց հիմա կտեսնամ, որ որչապ որալ աշխարհիս մեզի պես չլար, որ դժբախտաբար Ամերիկայի մեջ շատ ավելի դժվար է ասացել։ Կուզեմ ձեզ հակաճառել մի փոքր, որովհետև ես շատ լավ ծանոթ եմ ձեր մեկ զավակին, Նազար Ալթունի, որ այսօր Հովնանյան վարժարանի հոգաբարձուների նախագահն է, եւ կարող եմ ասել, որ մինչեւ ձեզ ճանաչելը ես հիանում եի իրեն ազգային կերպարով, այնպես որ խնդրեմ ձերագրահատեք։ Շատ շնորհակալ եմ։ Պարոն Ալթուն, իսկ ինչ է ձեզ համար այսօր այդքան հաճախակի Հայաստան երթալը, հոգեկան պահանջ է, թե գործնական։ Բարձրապես հոգեկան պահանջ է, ես արդեն ինքս Թոշայի գոչած եմ, անանք որ քործ եւ այն չունիմ, բայց ինձի համար Հայաստան երթալը չար ջլլալու վես պամմն է, այսինքն ինչպես այն մարդ իր սելուլար ֆոնը ամեն քիչեր չարջի գտնի, ես ալ ամեն ամիս 2-3 օր ալլը կերտամ չարջ գլլամ եւ գվերատարնամ, դի հանքիս սկսկամ ինքս
ազատ կսկամ Հայաստանի մեջ, քանի Թուրքիա մեջ։ Ադիգա գրնամը սերը, որ փոլոր ցիրկայության համար նույն վիճակը գա, միայն իմս չէ։ Հայաստանի մեջ ձեզի յուրային կսկակ։ Այո, ես Հայաստանի մեջ փողոցը քալողներ են, որ եմ մեկ դարբերություն չունին, ներկուցս մտադածս անե։ Գրնամ ամեն իրավունքը հավասարապես անոնց հետ ուզել եւ այլն, բայց Թուրքիա մեջ դժբախտաբար մենք փոքրամասնություն ենք եւ մենք ուրիշ հարցնալ ունենք, որ մենք Թուրքիա մեջ չգարավացանք, թուրքը լավ, հայ ենք, իսկ Թուրքիա սահմանները մոր ելնանք, մեկական թուրքական պասպոր գացեր կերմիս, հայ ենք, եթե ասես գնայի ընդուն թուրք ես գսեն, այսին մենք Թուրքիա մեջ հայ ենք, Թուրքիա են թուրս, թուրք ենք, շատ ցավալի վիճակ մնի ասի։ Բայց Հայաստանում Հայաստանում ադիգա հայ ենք եւ շատ հպարտ եմ ասելու, որ հայկական պասպորտ ունալ արազեմ, առանք որ ինքս լրիվ դեղացի լավ գրնամ գորս կա։ Պարոն Ալթուն, կուզեմ հիմա անդրադառնանք մեզ հուզող, այսօրերուն մեր բոլորին շատ հուզող հարցին։ Բոլորիս համար Պոլսո Պատրիարքարանը, Պոլսո Պատրիարքի աթոռը շատ կարևոր է, մեր պատմական աթոռներեն է, եւ բնականաբար այնինչ այսօր կատարվում է Պոլսահայության կյանքում, այս պատրիարքարանի շուրջ բնականաբար նաեւ հուզում է ամբողջ հայությանը, եւ լավ առիթ է, որպեսզի մենք կարողանանք այդ հարցի շուրջ զրուցել։ Ինչպես եք վերաբերվում ձեր անձնական վերաբերմունքը Սրբազան Աթեշյանի շուրջ կատարվող այս իրադարձություններին։ Այս հարցը 10 տարի է վերևար գուհուզեմ մեր ամայնքը։ Առաջին օրերուն ինքզինքը թեև Մեսրոպ Սրբազանին փոխանորդն էր, բայց Մեսրոպ Սրբազանը հիվանդանալի վերջ ինքզինքը դարձյալ փոխանորդ ընդրել դվավ գղերական թասուգողում է։ Եվ առանց լուր դալու մյուս Սրբազաններում, որ գրնային անոնք ատ բաշտոնը ուզե։ Եվ բեդությունալ իպր փոխանորդ գարկ մի իրավասություններ դվա, որ միայն գրոնական համայնքներու բեդերուն գուտեն։ Եվ այսօր վաղը ինը դարի իչապ ծևովմը մեզի խաղցուց, այսինքն այսօր մի իտիմեն, վաղը մի իտիմեն, բադրիարքական ունդություն մի դիլա եվ այն չեղա։ Վերջավորության ըմպոստացողներ եղան, ստիպած եղա դեղաբահի ընդրություն մը ունդունելու, եվ ինքը դեղաբահի ընդրության տեկնածի էր, եվ պավագան մենց դարպերության գործունցուց Բեկջյան Սրբազանին, անևերջ դարպեր միջոցներու թիմեց անմիջապեսալ, որ նա համար նամակ մի եկած է գուսակալութեն են, որ չեն ունդուն իր գոր, բայց ադիգա ընդրության առա չէ դված, եթե ինքը ընդրվեր, հավանապար մեջտեղ մի չի աներ, ատեսագի պան է։ Պարոն Ալթուն, Սրբազան Աթեշյանի անունը կարծես թե երկար ժամանակ գուցե միայն Պոլսահայության մեջ էր, որ հայտնի էր կամ իրեն ճանաչում էին, աշխարհասփյուռ հայությունը առանձնապես տեղյակ չէր։ Առաջին անգամ նրա անվան հետ մեծ աղմուկ բարձրացավ, երբ որ Գերմանիան ընդունեց հայոց ցեղասպանությունը պաշտոնապես, եւ Աթեշյան Սրբազանը նամակ հղեց Գերմանիո կառավարությանը։ Դուք այս հարցի շուրջ ինչ կարող եք ասել, ինչպես վերաբերվեց այս հարցին բուն պոլսահայ ազգային գործիչները եւ մեկը դուք։ Մենք Աթեշյան Սրբազանին առաջալ աստեսագի նամակներ, խոսքեր եւ այն ունեցած ենք։ Բայց Մեսրոպ Սրբազանը, երբ որ նամակ հղեց Ֆրանսիո կառավարությանը, բայց տեսեք, Մեսրոպ Սրբազանը եզակի նյութմն է, կամ եզակի անցմն է, որովհետեւ այդ նամակը խղացածը կամ խրգացածը ես գհավադամ, որ Մեսրոպ Սրբազանի հիվանդությունը արդեն սկսած էր։ Իսկ երբ որ այդ նամակը հղեց ձեր վերաբերմունքի, ի՞նչ էր հանդեպ Մեսրոպ Սրբազանը։ Ես միայն նամակին համար չէ, բայց ընդհանրապես իր ըրած սխալներուն համար քիչ մի բաղ վերաբերմունք կունենայի, բայց հիմա գսկամ, որ այդ սխալները ըստ ինձ եղողած սխալները
իր հիվանդության պատճառով էին, որովհետև հիվանդությունը, որ ասկետդասը դարի առաջ մի անգամ են ասպես անգողունցու հրավիրեն, կնշանակե, որ դարիների վեր կամաց-կամաց բուն սրած էր։ Ես Աթեշյան Սրբազյանի նամակ քրելուն չեմ զայրացած, գրնար նամակ մը քրել, բայց բեջուներ աչապ մեզի թրժող նամակ մը քրել, շատ ասպես նվաստացի ծևով քրված նամակ մը էր, այդ նամակին լեզուն շատ անանգիստ էր մեզի։ Կարծեք, որ ինքը որևէ ճնշման ազդեցության տակ էր այդ նամակը։ Ես կհավատամ, որ այդ նամակը ինքը չէր քրած, այդ նամակը քրված իրեն եկած էր։ Ինքը միայն ստորագրությունը տրած է, որև այդ նամակի մեջը թրքերենը եթե գարտակ քիչմը իսլամ գրոնական մարդու ծևը գաց, խոսքերը, փարերը գաց նամակի մեջը։ Այս երկրները, ոչ Գերմանիան, ոչ Ֆրանսիան, այս նամակին առանձնապես ուշադրություն չեն դարձրել։ Ընդհակառակը, այս նամակը կգրվի, բայց այս նամակը դեմ կաշխատի Թուրքիա, որովհետև առաջին բանը մեկնաբանությունը կլավ, որ այս խեղճ մարդիկ Թուրքիա ճնշման տակ ստիպված են այս տեսակ նամակ գրել, եւ այնպես որ ասիկա ավելի մեծ վնաս կուտա Թուրքը ինքն իրեն վնաս կուտա, քան թե օգուտ կուտա։ Հարցը դեռ, ինչպես որ դուք կսեք, այդքան նամակինը չէ, որքան հարցը այն է, որքանով է Արամ Աթեշյան Սրբազանը ընդունելի եւ արժանի այդ Պոլսո պատմական աթոռին։ Ըստ ինձ նախ պետք է մտածել, որ բոլշայությունը ինչ տեսակ պատրիարքին պետք ունի։ Նախ սկզբունքը այդ պետք է եղա, ոչ թե անոնները։ Ուրեմն, ըստ ինձ դարձյալ մեզի ամեն դեղ լավ ներգայացնող, հիբար զգացնող, ամեն ինչը կիդեմսելով մեջտեղ չելող հայրի ֆիգուրը մը պետք ունենանք, ատկե պետք է, վերջ պետք է որոշենք, որ աս ֆիգուրին ով ամենամոտն է, անոր ընդրենք։ Թշպախտաբար աս ֆիգուրներուն ոևէ մեկուն քովեն նույնիսկ չանցնիր Արամ Սրբազան Աթեշյանին բադրաստությունը եւ իր վարվերագերբը կամ իր սովորությունները, որ հետը պերած է։ Արամ Սրբազանը հավանաբար շատ լավ բրոքեր մը գրելար, ռիել էստեյթ բրոքեր մը գրելար եւ շատ լավ հաճող գրելար, բայց ոչ թե իբր գրոնական միայն, իբր հայրի հոր դեսք ունեցող ֆիգուրը չէ, ինքը իր քորձերուն յետևեն է։ Ես ոս ցարցյալ վստահ չլալով, բայց հավատալով ուսած ներուս միտեսեմ, այսօրվա մեր վիճակին պատճառները մեկն է, նյութական է։ Տեսեք, մենք բեկոզ ուսված թաղամաս մը գա, հոն քերեզմանադուն մը ունեինք, որ մեր ցերքեն արածի եւ քերեզմանադուն չէ այլևս, ցադերով եւ այն այդ քերեզմանադունը յեդարինք բեդութենը, այդ քերեզմանադան այսօր վարժեքը հավանաբար մինիմումը, եթե մտածեմ, 400-500 միլիոն դոլար է, եւ աս քերեզմանադան արդիվ շատ սիսավներ կան, հավանաբար ասոնք գարկու մարդոց խոստացված է, որպեսի շինարարություն լավրանի ավայլն, եւ որոնք անդեղեն արնելի կաշարկ մունին չեմ կիդերվեր, բայց իմ անձնական հավատքս անե, որ Արամ Սրբազանը նյութական շահ մը գսպասե, որ ասկորձեր են, եւ եթե պատրիարք չնդրվի կամ այսօրվա վիճակի չշարնագե, պամը չի գնարստան։ Ասիկա քիչ առաջ մեր զրույցի մեջ նա չսի, շատ մտածեցի ասեմ կամ չսեմ, բայց թարցյալ պետք է ասեմ, որ ցերքով բռնվելիք փաստը չունի, շատ մեծ գումարներ են ասենք, ես անցյալները հաշիվ մգնեի, որ եթե
սովորական հասարակ բուզդիկ ապարտմենտ մտանենք, ամեն մեկ հայնդանիկին հավանաբար անդրամով մեգագանատ ապարտմենտ կունենք։ Այսին բավական մեծ գումարներ են, և ասիգա մեր ասկային հարստությունն է, մենք անչափ հարստություն ունենք Իստանբուլի մեջ, թե նյութական օգուտներով, և թե փարոյական մեր թբրոցները, քերեզմանները, եկեղեցիները հսկայական հարստություն ունենք, և անցամբ և մեր մեզի պես մտածողները միասնապար չեն ուզեր, որ այդ հարստությունը այսօր անոր ցերկը ինը, մենք մեր հարստությունը պետք է օգտագործենք մեր երեխաները, երիտասարդները ավելի լավ պայմաններով, ավելի քիդագից, ավելի ուսյալ, թերևս ոչ բոլորը, բայց մեկ մասը Հարվարդ, Քեմբրիջ եւ այն կացող որտեղ ան բանը ունենք, հարստությունը ունենք, թեև լավ չեն օգտագործել, բայց գարձին, որ աս դարածքը, որ արինք շատ մեծ գումար մնե, պետք չէ ձախել, ցեվով մը վարձկով եւ այն բաներ մնե, բոլորովին թե մենք մեր ասկային աբրանքներուն, ռիլ ստեյթներուն եւ այն ձախվելուն։ Պարոն Ալթուն, ես տարբեր հարցազրույցներ էի նայում Սրբազան Աթեշյանի հետ, և հարցազրույցներից մեկում լրագրողը հարցուց, որ ասավ, ավելի շուտ ոչ թե խոսքի մեջ ասավ, որ Պոլսահայ համայնքը ձեզի դեմ է, և ինքը պատասխանեց, որ Պոլսահայ համայնքը ինձի դեմ չէ, ասանք շատ նեղված, ինձի դեմ եղողները քանի մհատ, և շատ տգեղ, այսինքն դկետներ են, քանի մը տգետներ են, քանի մը անկիրտներ են, որոնք ինձի դեմ են։ Նախ եթե մի քանի հատ անկիրտներ եւ դկետներ են, ես այդ անկիրտների եւ դկետների մեկն եմ, բայց իմ հավատքովս, որպեսի հետո մեկը չսե, որ սխալ ասեցիրտուն, իմ հավատքովս 75%-ը թեմ է, հավանաբար 25% գարնեգս եմ, բայց ասիգա ինքս ինքս աբոհովելու համար սված տվանշամն է, հավանաբար 10-15% կամ գարնեգ, կամ չարներ քվեարկության, եթե երդա թշվախտապար իրավես հուզիչ է, Երանի այդպես չլար, ժողովուրդը հավատար, և մենք պատրիարքը, Արամ Սրբազանը պատրիարքը ներենք, բայց ան քորձը դեսնալիք մարդ չէ։ Բեկչյան Սրբազանը ցկել են առաջ այսպիսի մեկ հայտարարություն արածել, որ ես կերթամ ահոստեղը եղած ինտրիգներ են, և այլն կուզեմ երթալ, կուզեմ հեռանալ, և այլն։ Ձեր կարծիքով ի՞նչ ինտրիգներ նկատի ուներ Բեկչյան Սրբազանը։ Բեկչյան Սրբազանը շատ հետաքրական անձնավորություն ուներ, սոսկալի բան էր, այսպես համերաշխությունը սիրող, պրոբլեմ թողչելա, իրար հետ հարցեր չունենանք եւ այլն, այդ տեսակի մարդու համար իրավես շատ դժվար էր այս օրերը, թերևս քիչ ավելի այսպես գրվազան, գրիվը սիրող եւ այլն, այս հարցերը չէր բադայր արդեն։ Բեկչյան Սրբազանը միշտ խաղաղություն ուզեց, տեսա, որ ասանկալ իրեն թեմ լարվածություն կա գարկ մշրջաններին եւ այլն, մարդը խուսահապ ցկեց, գնաց, թեև գրոնական ժողովին ես միշտ զարմանամ, որ ինչպես Բեդության ըսրածը անմիջապես ընդունեց, և Բեկչյան Սրբազանը ցևոմ Արամ Ատեշյանը դարձյալ բանը նշանակեցին փոխանորդ։ Այսինքն պետությունը, թուրքական պետությունը իրավասու է և իրեն ձեռքն է խառնվելու այս հարցում։ Հիմա դեսեք, մենք մինչև հիմա էլ, երբ որ պատրիարքը ներածենք, միշտ Բեդության կողմը վավերացված է, ասիգա Օսմանյան շրջանին իբեր սուլտանը եթե չվավերացնի, չէր ուղար, նույնն է։ Մեր հարցը Բեդության հետ չէ, մեր հարցը Արամ Սրբազանի հետ է, մենք ասկի վերջ անցամբ ես որոշեցեմ այլևս անդեսը, ոչ թե ելավ ցույցեր եւ այլն, բայց իր քովը, իր բադարակին ներկա չլավ, և գգարձում, որ մոտ աբակային բոլոր հայությունը այդպես պիգենը, մենք ուրիշ բան չունենք գրելիք, Պետության աս վերջին նամակեն վերջը չենք գնար այլևս բան մոսել, բայց մենք մեր միջոցներով, մեր ճանցած
քաղաքական մարդուցիդ եւ այլն մեր զրույցներում մեզ մեջ պետք է փաթաթրենք որ ասմարտն է դասկորզը չի քալիր Մայրաթորը ինչպիսի վերաբերմունք ունի այս ամենուն եւ արդյոք իրավասու է որևէ ձեւով մջամտելու այս ամենին Մայրաթորը առաջին օրեն Մեծյան Սրբազանը իբր դեաբա ջանցավ եւ իր բոլոր հայդարարություններում մեջ ըսավ պետք է ասել որ Արամ Ատեշյան Սրբազանը ինչ որ մեր մեզի թեմ գուկագուր կամ ժողովրդին չարքեր գոր եւ այլն բայց ամենամեծ անարքանքն ավ վեհապարին գցածն է որ երբ որ վեհապարը դեղաբաղը ասինչն է գսը եւ Ատեշյան Սրբազանը վեհապարին արչեւ գխոստանա որ պիտի հրաժարի եւ պիտի աչակցի Ատեշյան Սրբազանին եւ հետո այսպես կնե հավանաբար շատ առնված պետք է լինի վեհապարը մենք հիմա ունենք այն ինչ որ ունենք Այսօր Սրբազան Արամ Ատեշյանը դարձել է Պոլսո փոխանորդ։ Ինչ պետք է արվի այսօր նվերջ։ Պոլսո համայնքը կամ Պոլսո համայնքի ղեկավարները Կովկովի քալով պլանը պետք է։ Ես կգարձեմ, որ մենք Բեդուտյան այդ պրոբլեմ չունենք։ Մեր հարցը այսօր մենք փոխանորդը ընդրված ոչ թե միայն ժողովրդին գոմե գրոնական ժողովի գոմե ընդրված ըլալով չենք տեսնարվում ուրեմն մենք պետք է ամեն ձևով անանկից պետք է ենենք Արամ Սրբազանը որ միջև հրաժարի ինչ ձևով անհանգիստ պիտի ենեք պետք է պահանջեք իր մեր որ հրաժարի այսինքն ոչ բարձր անանկից դնելը ձևով ամացնել այսինքն երբ որ եկեղեցի երթաբադարակի համար Ոյեմ մեգիչլա եգեցինիջ։ Գամ եթե բադը հաջի ժամանակներ որ բադրիար քարանին ինձի ժողովի մղանչացին։ Ասկերջ եթե գանչեն չեմ երթեր։ Այսին Արամ Սրբազանին նահակած ժողովին ես չեմ երթեր այլևս։ Անանք ած ցիփի փաներ պետք է անել։ Ասվերջերս Եգեգեցին թաղային խորհրդին Ադենաբեդը հրաժարեցավ, որտեղ Եգեգեցին դարիներու քահանան հոնդեղեն արավ ուրիշտեղ դու եւ սկսավ այլոս վրեժ լուծելու գարկման անցերը, անոնք որոնք իրեն թեմեին։ Ասալը սկսավ եւ ծշպախտ ապար լսեցի, որ բադրիարքարանի մեջ երեք հատ ոստիգանգը իբր բադիգարդ իրեն Բերութիան կողմը դրված Եվ մեր ած թաղանները մեկը երբ որ քացերը խոսելու կովնալ նստած ոստիկան մգա եղեր սրևոր Սրբազան թողելա որ առանցին խոսին չէ սրան կնստի մտի գալ գնես այսինքն ատ միջագի եղան գայլովս կարձես թե իր ժողովրդեն վաղցող որ անան պամ անգարելի է որ կարձես թե ոստիկանը կովնե որ մեր ժողովրդեն մեկը իրեն պամ բիլին է Թուրք ոստիկանը Այո, չէ հատ եգրի մեջ ուրիշ ոստիկան չգնար ուզալ թուրք միդիլը, բայց հայ ոստիկանալ ուզանի Սրբազան մը բադրիարքարանի մեջ հայու մեջ խոսած ադենը ոստիկան մը քով միդիլը առաջին միտքս եկածը արդյոք գվախնագով որ եկող իրեն պամ միդին է ուրիշ պաներ հարգավ գարելի է մտածել բայց ամենաբարձր ասե Ինչպես ասեմ փամ մգրնա բադային չեմ հասկնար որ եւ մենք իրեն անանկից պետք ենենք եւ ցեվով մնալ որ չաբով կարողանանք բեդական անցերու հասնել խոսին մեր ցավը պետք է պատմենք պետք է ներգայացնենք Արամ Սրբազանը ով է որտեղ թերևս չեն գիտեր որ ով է այս հրացներ սխալները չեն գիտեր որ եւ անմիջապես ընդրության պետք է Նորեն երբ որ ես լսում եմ իրեն հարցազրույցը եւ ես որոշ բաներ նույնիսկ ցուցադրել եմ այստեղ մեր ժողովրդին
ինքը այսպեսի մի արտահայտություն նրավ Սրբազան Աթեշյանը, որ այո, ես թուրքական կառավարության հետ մտերիմ եմ, այո, ես թուրքական կառավարությանը սիրված եմ և հարգված եմ անոնց կողմը, միթե դա վատ է, դա ավելի կաշխատե ոնց որ ասած մեր համայնքի համար։ Ուրիշ բան է լսավ, սա որ իմ այս կապերու, իմ այս հարգանք վայելելու շնորհիվ է, որ Ախթամարի եկեղեցու գլխին խաչ դրվեցավ, իմ այս կապերու շնորհիվ է, որ Տիգրանակերտի եկեղեցին վերանորոգվեցավ, եւ ասան քանի մը բաներ, սա որ այս իմ արժանիքն է, որտեղ ինձ մե առաջ դիմողներու ներժված էին։ Տիգրանը at Ախթամարի եկեղեցին սկսիլը մեծրոպ պատրիարքի ժամանակ եղած եւ մեծ մասնամբ մեծրոպ պատրիարքի ժամանակ ինքը խաչը նկատի ուներ հիմա չեմ ուզեր հերուստացույցեն աստեսագի հարդարությունները ընել, բայց ըստ ինձ ուրիշներուն ըրած քորձը գիշահակորձը գր, այսինքն չի անակ բան, ատխաչը անխաչը դարիներ առաջ ես Հայաստանին փերել դված, բարձաբես առաջ փերել դված եմ, մեսոպ Սրբազանը շինել դված էր և այն ինձ մի խնդրեց, որ ծևամը Իստանբուլ հասցնենք, և անխաչը քիշերմը, երբ որ բադրիարքայինի մեջ կոկտեյլ մը փամ մը գար, այսպես հավաք մը գար, եկեղեցին վերանորոգող կոնտրեկտերը, որ քյուրտ մներ վանեցի, ամարդը հերացայնեց, սավոր խաչը անմիջապես խրգեցեք, արի թե վաղը գրնամ ծնել, թե ոչ չենք գրնար ծնել, և մենք ատ քիշեր ատ խաչը պատատեցինք և այլն, ոտանավով խրգեցինք, և իրեն ալսվեցա, որ խաչը գուզեգոր, և հիմա գսեգով որ խաչի եստ։ Բոլորիս էլ հայտնի է, որ պորսահայ, այսինքն Թուրքիայում ապրող հայության քանակը երթալով կկչանա և հասել է 50,000-ի։ Ինչպես եք տեսնում ապագան, ինչպես եք տեսնում այնտեղ մեր այդքան ունեցվածքի, մեր կալվածքների, մեր ազգային արժեքների տերը, որը այսօր դարձել է 50,000, ինչպես եք տեսնում ապագան։ Հիմա ես եք մենք ընդհանրապես արևմտը Հայաստանը, կամ արևելյան Թուրքիան, կամ Անադոլիայի մյուս մասերը, ես արևմտյան Հայաստանի վրա կեցա, բայց ուրիշ տեղեր ալ, թեպի Իստանբուլ, Իզմիր եւ այլ, 15-ին ցկեցինք կացինք, պատճառ արգավ, հասկնալի է, մենք չկացինք, խրգվեցինք, բայց մեզ մեր փամը չի մնացում, այսինքն այսօր, երբ որ օրինակ տակ Ախթամարի եկեղեցին, Դիարբակրի եկեղեցին, ուրիշ ոտքի մնացած քանի հատ եկեղեցի գրնակաշվել, չեմ գրնարսել, գնշանակե որ մեզ մեր վերջ մեր արժեքները ամենագործվեցին, հսկայական արժեքներ ունենք Պոլսոնիչ, եթե հայություն ու հոնգեալ լրիվ ելը, անոնք ալ բիդի գործին, դասը դարի չտիմանր, մեր գետրոնական բաժերանը, բեդուրոս Թուրյանին, Միսակ Մեզարանդին շրջանավարդ եղաց ատտբրոցը, եթե մենք երտանք կկոցրի, ես կգարզեմ, որ իմ դարեգիցները սև այլն, բենք համայն հայության արժեքներուն բահակն ենք ոնդեղը, եթե մենք ալ երլանք, ադ արժեքներն ապիտի որսույն, նյութական արժեքը պնավ կարևոր չէ, բայց մեր պարոյական արժեքները, 500 դարվա կերեզմանները դաբանակարի ունինք, ասոնց ամյանը պիտի գործվին, մենք հոմ պետք է մնանք բահագի պես, բայց սազի սպեսալ մեր երիտասարդները գմնան, չեմ մնար, ես այսօրվա իմբարդական տունսն եմ, վաղը օղգի շարնագե, չեմ գրնար պամմասեն, բայց կամաց-կամաց պիտի բակցինք, պավագան շատ ոդար ամուսնություններ ունինք, առաջ չունեինք ասանք պրոբլեմը, իմ երդասարդությանս մադով գծծնեին, եթե մեկ ոդարի էդ ամուսնանար,
այսօր 50 հոգոս անցած է։ Հույսը ունեմ, որ լավ արժանի պատրիարք կունենանք։ Եվ այսօրվա մեր բարակտված համայնքը կողքովի գպերը, հսկայական հարստություններ ունենք, լյութական հարստությունը շատ պիտի ունենանք։ Եվ մեր դրակը շատ ավելի լավ պիտի կարողանանք պատրաստել, ուսում տալ։ Բայց ասոնց ամենուն համար քուլուխնիս մարդ պետք է։ Ձեր կարծիքով որն է մեզ համար, հայերի համար ամենայն, այսպես ասած, լուսավոր կետը, որուն պետք է մենք մեր հայացքը դարձնենք, որը պետք է մեզ, այսպես ասած, թևեր տա, հույս տա, կրնակը լա, որպեսի մենք կարողանանք որպես հայ շարունակենք մեր գոյությունը համայն աշխարհում։ Համայն աշխարհում հայությունը շարունակելը շատ դժվար բան է։ Շարունակելիք, իրապես շարունակելիք մի տեղ է, անալ Հայաստանը։ Բայց մեր հայությունը գրնանք բավական երկար գոյատևել, եթե բարեկեցիկ, բարեկեցիկ իմաստը զինվորական եվան չէ, մագարտակ ունեցող Հայաստան մի եթե ունենանք, որ մեզի օգնե մեր հայությունը պաշտպանելու համար։ Բայց պետք է բոլոր հայությունը հսկա, որ որպեսի Հայաստանը մեզի օգնե, ատմագարտակը պետք է ունենա։ Եվ ատմագարտակին հասնելու համար նախ մենք պետք է օգնենք Հայաստանին, որ հետո իրենց մեզ օգտվենք։ Ձեր այս խոսքերով ուզում եմ ավարտել այսօրվա մեր հարցազրույցը, նորեն շնորհակալություն հայտնել, որ ընդունեցիք իմ հրավերը, շատ ուրախ եմ, և ինչպես որ ասացիք, այո, մենք ամենքս միասին այսօր մտածենք մեր Հայաստանի մասին, մտածենք ինչպես ենք մեր Հայաստանը բարձրացնում, որպեսի մենք էլ այդ Հայաստանով բարձրանանք։ Իգինգարին է, պամը եվս կուզեմ ավելցնել, ասվարյանին միտքս եկավ, մենք մեր փախտին գիտակցությունը չունենք, մենք աշխարհով մեկ սպրված 10 միլիոն հայություն ենք և երկիր ունենք։ Այսօր գիտեք 50-60 միլիոն եղող ասկերը և իրենց խողերում վրա նստող ասկերը երկիր չունենք։ Մենք 2.3 միլիոնով երկիր ունենք և ադոր արժեքը, մեր աստուզո դված մեզի աս փախտը պետք չէ մորնանք։ Եվ պետք է նայինք, որ այդ երկիրից գոյատևել, թե ոչ մենք էլ անում մլլացելով գսեմ, որ քյուրդերում մեզ 40-50 միլիոն են, երկիր չունին և իրենց խողերում վրա են, պետություն չունին։ Մենք պետություն ունինք, ոմանք ասոր արժեքը չեն հասկնարվում, գցավիմ այսին, պետք է բանի պես ասպես քուրքուրանք, երեխայի պես պետք է քուրքուրանք այդ պետության վրա։ Նորեն շնորհակալություն, ուրախ եմ այս հանդիպման համար։ Ես շնորհակալ եմ, ես ուրախ եմ։